անհավանական գարեջուր։ Բնականաբար կարծում եմ բոլոր հարցերը անցած նիստի հետ կապված կարծում երկրորդական են, եւ առաջնային հարցը այն, ինչ որ այս պահին մեր հասարակությանը հուզում եւ բոլորս ցնցված ենք եւ շոկի մեջ ենք։ Ես ուզում եմ նախասել, որ կոռուպցիայի եւ բանակը թալանելու մասին շատ է խոսվել, բայց այս դեպքը կարծում եմ տարբերվում է, որովհետեւ սա կոնկրետ պատերազմական գործողությունների արդյունք, տրամահավաքի եւ անգամ դպրոցներից եղած կազմակերպված աջակցության թալան է, ոչ թե կոնկրետ բանակ որպես պետական ինստիտուտ բանակի թալան, որը մենք բնականաբար ամենախիստ կերպով դատապարտում ենք։ Գիտեք, հարուցված քրեական գործ կա, նաև ձերբակալված է պարոն Գրիգորյանը, եւ ես կարծում եմ այլ կարծիք նաև չի կարող լինել, քանայն որ օրենքի ամբողջ խստությամբ պետք է մեղավորները պատասխանության ենթարկվեն։ Ուղղակի երկու շեշտադրում եմ ցանկանում կատարել։ Նապիլյան պատերազմի օրերին Հայաստանում մենք ունեցել ենք ոստիկանություն, մենք ունեցել ենք ազգային անվտանգության ծառայություն, մենք ունեցել ենք պաշտպանության նախարարություն, մարմիններ, որոնք համակարգել են եւ օգնության ստանալը, եւ այն ուղղորդելը եւ բաշխելը, եւ ես չեմ կարծում, որ միայն պարոն Գրիգորյանն է, որ պետք է պատասխան տա այս ամենի համար։ Ես կարծում եմ այդ նույն Արմավիրի մարզում կան իրապահ մարմիններ, որոնք այդ օրերին կարող էին տեղյակ լինել։ Շտապօգնության մեքենան ասեղ չի, որ տանես միտեղ պահես, եւ ես կարծում եմ, որ պետք է նաեւ իմացող թաքցնողները նույնպես պատասխանատվության ենթարկվեն։ Քաղաքական մասով ես կարծում եմ, որ հանրապետական խմբակցությունը, որտեղ այս պարագայում, որքանով որ հասկանում եմ, պարոն Գրիգորյանը կուսակցության անդամ չէ, որպես այդպիսին խմբակցության անդամ է, դրաբար խմբակցությունը պետք է քաղաքական դիրքորոշում արտահայտի եւ նաեւ աջակցի իր ապահ մարմիններին դիակ պարագայում, նաեւ գլխավոր դատախազի հնարավոր միջնորդությունը խորհրդարան հարուցելու գործընթացին, որպեսզի օրենքով սահմանված կարգով ընթացքը ամբողջությամբ իրականացվի եւ որևէ խաթարող միջամտություն չլինի դրա հետ կապված։ Սա առաջին ու վերջին դեպքը չի լինելու, ցավոք։ Ենթադրում եմ, որ մոտ ապագայում մենք էլի նմանատիպ դեպքերի ականատես կլինենք։ Սա այն է, ինչի մասին տարիներ շարունակ տարբեր ամբիոններից ես եւ իմ գործընկերները խոսել ենք։ Սա այն կոռումպացված համակարգն է, որի հետևանքով մենք կրվում էինք 80-ականների զենքերով, եւ ես խորինցավ եմ ապրում, որ մենք հիմա քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Արցախի հերոս Գրիգորյանի հարցը, որ փաստացի սա հայտարարություն է ուղղակի